շնորհավորել ձեզ, հատուկ եկել եմ ձեզ առաջին անգամ եմ ձեզ բարևելու ու հույսս, հավատքս ձեզ հետ է, որ մենք անպայման կհաղթենք ու այդ մեր հայ ազգը Ու իմ կծաղկի։ ասածները ամեն ինչը իրականություն կդառնա։ Ես հավատում եմ։ Մի հատ էլ խնդրանք, չթողնեք, որ Նիկոլը հաղթի։ Շատ Ասում է երիտասարդ, ասում է հատուկ եկել եմ նկարվեմ։ Ախպեր, ոնց է։ Նկարվենք ախպեր, նկարվենք։ Նախընտրական բուռն քարոզարշավը մոտենում է ավարտին։ Գագիկ Ծառուկյանը թիմակիցների հետ Նոր Նորք վարչական շրջանում է։ Համայնքի հազարավոր բնակիչներ այստեղ են լավ փոփոխությունների սպասումով։ Վստահությունն ու հավատը ԲՀԿ առաջնորդի ու նրա քաղաքական ուժի հանդեպ մեծ է։ Հայաստան, իմ լույս, իմ տոն, քո վերքը ցավ է, բայց ոչ խամար, քո սրտի մեջ դեռ կրակ։ Նկարվենք ախպերս։ Շատ եմ սիրում։ Ոնց ցավը տանեմ, ապրես ախպեր։ Մինչև Գագիկ Ծառուկյանը շարունակում է ջերմ ու անմիջական շփումը մարդկանց հետ, առաջարկ Հայաստանին ծրագիրը ներկայացնում նրանց, իշխանությունը որդեգրած սկզբունքին հավատարիմ շարունակում է ընդդիմության լիդերների, այդ թվում Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի դեմ ագրեսիվ հռետորաբանությունը։ Ասել եմ մեկ անգամ, ուզում եմ կրկնեմ, որ Ծառուկյանը չի իջնի այդ մակարդակին։ Ես իմ կլասը չեմ գցել։ Այսօր հիմնական հարցը, որ երկրի ղեկավարը ասելու բան չունի ժողովրդին, 8 տարի սուտ ասել, խաբել է բոլորիս։ Ինչ որ ասել է, հակառակ ա եղել 8 տարվա մեջ, պատերազմ հրահրելով, պարտություն կրել ենք, պարտվել ենք, հողերը կորցրել ենք, զոհերը տվել են, վիրավորները կան, մեր գերիները Բաքվում են։ Ու այսօր այդքան ասելով խաղաղություն ենք բերել, դա փոխարեն մի հատ էլ տնտեսական պատերազմ Ռուսաստանի, նա տակից չեն կարա սուտ ասելով, եթե երկրի ղեկավարը այսօր 8 տարի ղեկավարում է, ժողովրդին պետք է իր ծրագիրն ասի։ Այսօր ինքը նյարդային վիճակում է, որտեղ Ծառուկյանը տեղը տեղին ասում է, խնդիրը, հարցը, դրա լուծումը ոնց պետք է լինի։ Դե թող ինքն էլ ասի։ Ես ասում եմ, այսօր սաղ վարկի տակ են, որ պետք է քայլ կատարվի հենց առաջ երթին, ներում շնորհի մարդիկ այդ ճահիճից դուրս գան, առողջապահությունը եւ կրթությունը անվճար լինի։ Ասում եմ, որ դա անհրաժեշտ է այսօր մեր երկրին։ Իսկ ինքը բռնեմ, փակեմ, խլեմ, այս ժողովուրդը արդեն հոգնել է, գնացեք շտապեք, ժողովուրդը փոփոխություն է ուզում։ Հիմա հնարավորություն է տրվում ժողովրդին ամսի 7-ին ընտրություն կատարելու, ինչ երկիր է ուզում, կամ բռնող, թշնամանք, ատելություն սերմնավորելով, կամ զարգացող, կառուցող, բարիություն, հաշտություն, համերաշխություն բերող մարդին։ Ժողովրդի ցավը տանեմ, իրենք են ընտրելու այն, ինչ որ ցանկանում են վաղը տեսնել։ Եթե ուզում ենք երկրում ատելության մթնոլորտը վերանա, պետք է անպայման գնանք ընտրատեղամաս։ Երթի մասնակիցները երևանցիներին կոչ են անում գիտակցել սեփական քվեի կարևորությունն ու մասնակցել ընտրությանը։ Յուրաքանչյուրից է կախված մեր երկրի վաղվա օրը։ Գնացեք ընտրատեղամաս, որ երկիրը ապագա ունենա։ Գնացեք ընտրատեղամաս, որ պառակտման և թշնամանքի դարաշրջանը ավարտվի մեր հասարակության ներսում։ Գնացեք ընտրատեղամաս, որ երկիրը դադարի թուրքի առաջ ծնկի գալ։ Գնացեք ընտրատեղամաս, որ քաղաքացին չդառնա տուգանքի մատերիալ։ Գնացեք ընտրատեղամաս, որ քաղաքական իշխանությունները շինծու և կարովի գործերով իրենց քաղաքական ընդդիմախոսներին չվախեցնեն։ Երթի մասնակիցները նախ մտահոգություն են հայտնում հայ-ռուսական լարված հարաբերությունների վերաբերյալ։ Հայաստանի տնտեսական կայունությունը պատմականորեն կապված է Ռուսաստանի հետ, և այդ կապերի ամրապնդումն այսօր կենսական անհրաժեշտություն է։ Հետևաբար, Ռուսաստանի հետ հարաբերությունների կտրուկ խզումը կամ ԵԱՏՄ-ից դուրս գալու հեռանկարը մեր երկրի համար տնտեսական անվտանգության, սոցիալական կայունության և նույնիսկ պետական դիմակայունության խնդիր է։ Նիկոլ Փաշինյանը իր հակառուսական գործողություններով բերել է և Ռուսաստանի հետ հանգեցրել է տնտեսական պատերազմի։ Հիմա էլ կանգնել է ցինիկաբար հայտարարում է, թե տեր է կանգնելու գյուղացու դիվանին։ Նիկոլ Փաշինյան, դու քո սեփական գլխարկին չես կարող տեր կանգնել։ Որ նրանց գյուղացու դիվանին տեր կանգնես, որտեղից հրահանգը իջեցնում է, էս փափախը հանում ես, մյուս փափախն ես դնում։ Ազատություն Անդրանիկ Թևանյանին, ազատություն քաղբանտարկյալներին վանկարկումներով ու կոչերով է ընթանում քայլերթը։ Թևանյան! Կենսաթոշակի բարձրացում, անվճար կրթություն ու առողջապահություն, գույքահարկի կրճատում, նվազագույն աշխատավարձի բարձրացում, մինչև 3 միլիոն դրամի չափով վարկային համաներում Արման Աբովյանը Նոր Նորքի բնակիչներին ներկայացնում է իրենց նախընտրական ծրագիրը, որը գրել են ժողովրդի հետ։ Թալանից էին խոսում առավոտից երեկո։ Գույքը հարկը հասցրի միջը պատալով, մարդ հիմա մտածում է, հաց առնի, թե գույքը հարկի փող հավաքի։ Գույքը հարկի կրկնակի կրճատում, հերիք էլ ա բոլ էլ ա մարդկանց թալանեն, որ իրանց այդ պարգևավճարները դնեն ու մսխեն։ Միանգամից սիրեցին թոշակառուներին ու բարձրացրին 10,000։ Բայց դա հարց չի լուծում։ Նույնիսկ նվազագույն սպառողական զամբյուղին թոշակը չի համապատասխանում։ Իրանց իրենց են ներկայացնում։ Ոնց որ այդ պարգևավճարները թոշակառուներն են ստանում, իրանք էլ այդ 50,000-ով նենց ապրում են։ Երթի ընթացքում մարդիկ մոտենում են Գագիկ Ծառուկյանին, ջերմ բարեմաղթանքներ հղում, լուսանկարվում։ Հարգանքն ու սերը փոխադարձ է։ Հայաստան, իմ լույս, իմ տոն, քո վերքը ցավ է, բայց ոչ խամար։ Քո սրտի մեջ դեռ կրակ կա, քո ճամփան բաց է դեպի վաղը։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին։ Մարդկանց ցանկությունը մեկն է՝ ապրել խաղաղ, անվտանգ եւ բարեկեցիկ երկրում, սեփական աշխատանքով ապահովել ընտանիքի բարեկեցությունը։ Պատահական չէ, որ Առաջարկ Հայաստանին ծրագրի առանցքում երաշխավորված խաղաղության, սոցիալական արդարության եւ ներքին համերաշխության թեզերն են։ Ճանապարհին Գագիկ Ծառուկյանին միանում են նաև ազատամարտիկները։ Վիտե Այվազյան ազատամարտիկների միությունը ԲՀԿ ղեկավարին շնորհակալագիր է հանձնում երկարամյա հայրենանվեր գործունեության համար։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհ։ Ձեզ ունենք անակնկալ մարդ, ով որ նվիրյալն ա եղել իր ազգի, արել ա բազմաթիվ բարեգործություններ, բայց համեստաբար լռել ա։ Մարդ, ով որ մշտապես կանգնած եղել ինչպես եւ իր ազգի, այնպես էլ մեր բանակի կողքին, առավելապես Վիտե Այվազյան ջոկատի կողքին։ Արել ա ամեն ինչ հանուն մեր հայ ազգի բարօրության եւ պետականության։ Ուստի Վիտե Այվազյան ազատամարտիկների միության կողմից ձեզ ունենք հանձնելու շնորհակալագիր։ Ձեր աջակցությունը եւ հոգատար վերաբերմունքը նպաստում են ազատամարտիկների արժանապատիվ ուղու գնահատմանը, հայրենասիրական արժեքների պահպանմանն ու սերունդներին դրանց փոխանցմանը։ Մարդու գործն է մնայուն, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը, սակայն բարեգործությամբ երկիր չես զարգացնի։ Եթե հնարավորություն տրվի, մարդիկ կարճ ժամանակում կտեսնեն լավ փոփոխությունները։ Հարգելի սիրելի ներկաներ, շատ շնորհակալ եմ, զգացված եմ, պարտավորված եմ։ Ամենակարևորը մնայունը մարդու գործն է։ Ինչ որ արել եմ, քիչ եմ արել, բայց կարևորը բարեգործությամբ երկիր չես պահի, ժողովուրդ ջան։ Մարդուն գնահատում են իր կատարած գործերով, արած գործը նա, որ այսօր ես թվարկեմ ինչեր եմ արել եւ ինչեր պետք է անեմ իմ երկրի համար, իմ ժողովրդի համար, ամիսներ է պետք։ Բայց այսօր մեր երկրի վարչապետը, բացի սուտ ասելուց, սուտ խոստումներից, 8 տարի անընդհատ սուտ, խաբել, ֆռցնել, պատերազմ, պարտություն, զոհեր, հողեր հանձնել ու մինչև այսօր էլ հանձնելու է, հիմա էլ պատերազմ սկսեց Ռուսաստանի տնտեսության հետ, որ ժողովուրդը լրիվ սնանկանալու է, ու չեմ հասկանում իրա մոտեցումը։ Վաղը ինչ է ասելու։ Այլ ընտրանք ունենք, ճանապարհ ենք բացելու։ Ունես դե բացի, այլ ընտրանքը 10 տարի չի կարա բացի։ Ժողովուրդ ջան, ես շնորհակալ եմ, ասում եմ, հնարավորություն ա տրված մեր ժողովրդին, ամսի 7-ին իր երեխայի ապագայի համար որոշում կայացնելու։ Հունիսի 7-ին համար 7-ին։ Հունիսի 7-ին համար 7-ին։ Շնորհակալ եմ։ Այ հողի վրա պատմություն կա գրված, այս հողի վրա հավատք կա կանգնած, այստեղ նորից ճանապարհ է բացվում, ապագան մենք հավատով կառուցում։ Առաջարկ Հայաստանին, նոր զարկը քո սրտին, երբ խոսքը գործ է դառնում, հավատը ուժ է ծնում։ Եկեղեցու զանգը մեր ձայն է, խաչի լույսը մեր ճանապարհը։ Երաշխավորված խաղաղություն, բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք կարգախոսով ընտրությանը մասնակցող քաղաքական ուժը վստահ է՝ հունիսի 7-ը շրջադարձային օր է Հայաստանի համար։ Միասին դեպի հաղթանակ, միասին դեպի բարգավաճ Հայաստան։ Ամեն մի սիրտ հիմա լույսով է լցված, վաղվա օրը նոր հույսերով է գրված, իմ ու քո ձեռքը նույն երազով է կապված, առաջ։